Որպես մայր ես իմ երեխային տանը իմս գողության տակ որպես մասնագիտության բժիշկ տիրություն անեմ մինչև դատարանը իր քննությունը կատարի ամեն ինչ ըստ օրենքի լինի։ Այն մյուս տղաս էլ ես կասկածում եմ, որ թոքաբոր բա, հիմա ես ստեղ եմ, պետքա հələ հասկանամ Դավիթը որոշումը պետքա 12-ին բան անեն, կայացնեն, նոր հասկանամ, որ մեկին հասնեմ, մի հատ հետազոտություն անեմ Միքայելին, բուժեմ, բան եւ այլն, չգիտեմ, խառնված եմ, կներեք, ես չեմ կարողանում խոսել հանրայնորեն, ուղղակի խնդրանքս էր, այդքան բան։ Տիկին իսկ ձեզ համար զարմանալի չէ, որ օրինակ այս գործով որևէ դժոխք չկա, բայց օրինակ Ես չգիտեմ այդ հարցերը իմ հետ կապված չի, դա իրավաբանական հարցեր եք դուք ինձ տալիս, ես փաստաբաններ ունեմ։ Իմ խնդիրը, իմ երեխեքը զույգ տղաներ են, ես իրանց ունեցել եմ 33 տարեկանում։ Իմ երեխեքին ես շատ դժվարությամբ չարչարվելով պահել ենք, մեծացրել ենք։ Իմ երեխեքը կիրթ, դաստիարակված, ես կարող եմ մի քիչ համեստ չհնչի, բայց ես ուզում եմ, որ մարդիկ իմանան, էլի, ովքեր ճանաչում են իմ տղաներին, իրանք հաստատ իրենց ոնց ճանաչում են, դա կասեն։ Կուլտուրական կիրթ երեխեք են, իրանք ամեն կիրակի պատարագի են մասնակցում։ Տուն, դպրոց, պարապել, եկեղեցում պատարագի։ Всё։ Իրենց առողջության վերաբերյալ կա, դատարան ներկայացրել եք բժիշկների կարծիքը, որ իրենց առողջական վիճակը անտանատեղելի է։ Մեր փաստաբանները այդ հարցին կպատասխանեն, ես չգիտեմ, իրանք ասեն։ Ճշտող հարց, այսօր տեղեկություն տարածվեց, որ հերթական անգամ խուզարկություն է եղել, այս տեղեկությունը համապատասխանում է իրականությանը։ Այս պահին Չգիտեմ, ես Դավիթին այսօր չեմ հասրել, ես պետքա ուզում էի առավոտյան հասնեի գնայի Դավիթին գոնե մի հատ տեսակցության հանձնուկ տայի, հետո վազեի գայի ստեղ, բայց ես ինչքան երեք որովհետև չեմ հասցրել, մենք արդեն մտնում էի տեսակցության, հազիվ հանձնուկը հասցրեցինք, հետո պարզվեց, որ տղայիս բերում են արդեն բան, Պարուր Սևակի, չգիտեմ, այդ քնչական, հա, մի անգամից մենք գնացինք ընդեղ, էլ չտեսա, այսօր էլ չտեսա, վախեցա երեկվա բանը լինի, չհասցնեմ, դրա համար մի անգամից եկա ստեղ։ Ճանաչելով ձեր որդիների մասնավորապես Դավիթին, ինչպես կբնորոշեք հուզական պահի տակ արված քայլեր, ինչը դրդեց։ Ամենալավը մայրն է, չէ, իր երեխային ճանաչում։ Այդ հրմշտոցի մեջ իմ երեխային կադրերում բոլորը կա, տեսնում եք, որ ինքը ընկնում է, իրան խփում են, ընկնում է, վերակենում, ես դունչը սենց է անում, աղբերը իրան պահում է, օգնում է, հետո այդ հրմշտոցի մեջ բրդում են, բան են անում, երեխա է, կներեք, էլի 18 տարեկան է, դեկտեմբերին է լրացել, բայց իմ երեխան է, ես այդ հրմշտոցի մեջ կարող է ինքը բան է արել, ու ինչ որ չգիտեմ, ես տեղ եմ ուզում կանգնեմ կամ բան, չեմ իմանում, թող անաչառ քննություն լինի, այդ բոլոր վիդեոները, բոլոր տեղերում կա, բոլոր։ Տիկին Գայանե, ձեր տղաները քաղաքական ինչ-որ հայացքներ Աբսոլյուտնը, ոչ մենք ծնողները, ոչ իմ տղաները, իմ ծնողները եւ այլն սովետական ժամանակվանից հետո։ Մենք ընդհանրապես անկուսակցական ենք, ոչ մի կուսակցության հետ կապ չունենք եւ դա էլ է ինձ համար տանջանք, որ ինչի են մեզ այդ պիտակը կպցնում, այն քաղաքական աբսոլյուտնը չկա տենց բան։ Առավոտյան ժամը 7-ին երբ եկան ձեր տուն, դուք պատրաստ եք դրանց։ Ես այդ հարցերին իմ փաստաբաններին խնդրում եմ, ինչ որ իրավական հարցերը, խնդրում եմ։ Ինչ էին խնդրում, ժողովուրդ ջան, մենք արդեն իսկ ասել